16 տարեկան մասնագիտությամբ ծրագրավորող երիտասարդների տուն հաճախելուց ստացել եմ շատ բաներ, ամենակարևորը նոր ծանոթություններ, նոր հետաքրքրությունները ձեռք բերել եւ գտել եմ այն մարդկանց, ով որ հիմա ինձ համար շատ թանկ է։ Երիտասարդների տուն հասկացողությունը շատ մեծ բան է, որը իրանից ներկայացնում է տարբեր իմաստներ, տարբեր մտածելակերպներ, նաեւ յուրաքանչյուր մարդու մտածելակերպ ինչ ձևի է։ Երիտասարդների տունը մեզ շատ բաներ է տվել, շատ հմտություններ, օրինակ ինձ տվել է երաժշտական հմտություններ, համակարգչային հմտություններ եւ նկարչական նույնպես։ Երիտասարդների տուն հաճախում եմ ծանոթության եւ կամ մեկը ում համար ամենաշատը։ Ուզում եմ դառնալ հայտնի ծրագրավորող, լինել ամենահայտնին եւ անել այն պարտականությունները ու տալ այն ամենը իմ ծնողներին, ում որ ես պարտական եմ ամբողջ կյանք։ Իմ կարկախոսայինը սովորել մարդկանց մյուսների եւ սեփական սխալների վրա, եւ նայել կյանքին դեպի առաջ, ոչ թե նայել թե մարդու կյանքում անցյալը ինչ եղել կամ ինչ չի եղել։